հույս, հավատք եւ սեր։ Սիրեցեք իրար, սա է մեծ պատվիրանը։ Հիսուս չասաց արտաքին բաներով աշխարհը կիմանա, որ դուք իմն եք։ Աշխարհը մի բանով կիմանա, որ դուք իմն եք, եւ դուք իրարու վրա սեր ունենաք։ Շնորհակալ եմ այն սիրո հոգուց, որ այս եղբայրներին կապել է մեկտեղ։ Թող այս կապը մեծանա, թող այս կապը լայնանա, ընդարձակվի, թող սա դառնա նախանձ, բարի նախանձ, որով գրգռվեն շատերը, որով միաբանվեն շատերը, որով տիրոջը պաշտեն հաջողական կերպով։ Ամեն։ Հոսես, բայց սեր չունենաս, դու ձայն հանով բղին ձեզ, կամ էլ ծնցղաս, իսկ թե մարգարես, կամ թե խորհրդատու, բայց թե սեր չունես, ոչինչ բան ես հավատա, հույս ստավացեր, սա Աստվածանից է, այս մեկը կեզանից է, հույս ավացեր, սա Աստվածանից է, դուրը թակել խնդրել պնդրելը, այս մեկը կեզանից է. Նախանց չի, չի գորոսանում, սերը հապար չի, և չի բորու բոգվում, սերը նախանց չի, չի գորոսանում, չարը չի մտացում, իրը չի բորոնում, ույս սավացեր, սա Աստվածանի, հարվածային գործիքները ծապ ենք տանի, սիրար է։ Ամեն, հարկը տիրոջը։ Հույս հավարկսեր, սա Աստվածանից է, դուրը թագրել խնդրել պնդրելը, այս մեկը կեզանից է, հույս հավարկսեր, սա Աստվածանից է, դուրը թագել խնդրել պնդրելը, այս մեկը կեզանից է, հույս հավասեր, սա Աստվածանից է, դուրը թագել խնդրել պնդրելը, այս մեկը կեզանից է, հույս հավասեր,
ձեռքդ քո կրծքին ու ասա. Այս մեկը ինձանից է։ Ալելույա, ալելույա, ալելույա։ Օրհնվի անունը, օրհնվի անունը, օրհնվի անունը։